Երեմիան վկայեց, թե ինչու Նաբուգոդոնոսոր թագաւորը յարձակուեց Իսրայէլի վրայ։ Նա զգուշացրեց թագաւոր Սեդեկիային եւ նրա մերձաւորներին։ Սեդեկիան ասում է Երեմիա 21:2-ում. «Մեկ հարցրու մեզ համար Տիրոջը, որովհետեւ Բաբելոնի Նաբուգոդոնոսոր թագաւորը պատերազմում է մեզ դէմ։ Գուցե Տէրը մեզ հետ անի իր ամէն սքանչելիքների համեմատ, եւ նա դէն գնայ մեզանից»։ Բայց նրանք մերժեցին Տիրոջ ձայնը։ Իսկ ով ինքնակամ յանձնուի սատանային, այդ հոգին կը պատժուի։ Դիտենք հետեւեալ վկայութիւնը։ Բարեկամներս, այս մարդը չէր կարողանում վազել 7 տարի։ Ճանապարհ ազատեք նրա համար։ Նայեք նրան, նա արդեն նորից վազում է։ 7 տարի է անցել, ինչ նա դա արել էր։ Ինչպե՞ս էիք առաջ քայլում։ 13 տարի առաջ հարվածեցի մեջքս եւ ցավի պատճառով չէի կարողանում երկար կանգնել։ Իսկ հիմա։ Հիմա արդեն ես զգում եմ Աստծո զորությունը։ Կարող եք կռանալ, եղբայրս։ Այո, այսպես, դուք բուժված եք, եղբայրս։ Ես զգում եմ Աստծո զորությունը, որ բուժում է ինձ։ Ամեն, եղբայրս, դու բուժվել ես։ Օ, փառք Աստծուն։ Եկեք աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ բոլոր նրանց համար, ովքեր ողորմություն են խնդրում եւ ուզում են դարձի գալ։ Ես ասում եմ, այս մարդն արդեն պատկանում է Աստծուն։ Հեռացիր Հիսուսի անունով։ Ամեն։